Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչ հիշողություններ կան Տիկին Մնացականյանի հետ կապված, ինչպեսի գործընկեր ընկերն է։ Տիկին Մնացականյանին ճանաչում եմ փոքրից, որ դեռ փոքր էի ու երազում էի դառնալ դերասան։ Գործունեություն ունեցել եմ բախտավիճակով Տիկին Մնացականյանի հետ աշխատել ներկայացման շրջանակներում, շրջագայել, թե ինչ հիշողություններ, շատ լավ հիշողություններ, ես վերջերս էլ ստացենք էլի հիշեցինք այդ մեր ուրախաղերից, Եվրոպայի ուրախաղերից, որը կարելի ասել իմ ուրախաղերի ամենալավ ուրախաղերն էին, ու այնպիսի հրաշալի օրեր եմ անցկացրել Տիկին Մնացականյանի հետ, Նարեկ Դուրյանից, կարելի ասել տենց Փարիզի դաչայում, հրաշալի օրեր եմ անցկացրել, երևի մի 5 օր առաջ, կարելի ասել տենց այդ հիշողություններն էլ բան ու միայն լավը կարամ ասեմ, ինչ կարամ ասեմ, տխուրը, վատը, կոտրվեց հիշողություն, կյանք, մեր չգիտեմ ինձ։ Ինչ սպասել է Տիկին Մնացականյանը վերջին օրերին, բախտը։ Վերջին օրերին, ցավոք վերջին օրերին ես Տիկին Մնացականյանի հետ վերջին անգամ երևի շփվել եմ մի քանի ամիս առաջ, զանգարեցի իմ պոդքասթ հաղորդման հյուր կանչելու համար, ասես Ռաֆայել ջան, ես ընթացքում մի քիչ խառնեմ ներկայացման փորձերը, ներկայացումը կհանձնեմ, համել կգամ, որպեսզի լցված լինեմ եւ կարողանամ ներկայացումից բան լինի խոսալու, ասես ուրեմն ես կսպասեմ ձեր զանգին Տիկին Մնացականյանն ու տենց նկարումների ժամանակ լսեցի ես Չարաբաստի մոտ։ Ես սենց կասեմ, Տիկին Մնացականյանը ինքը միշտ ուրախ մարդ էր, ես վստահ եմ, որ ինքը շատ լավ հիշողություններ է տարել, իհարկե պետք է հիշել շատ պոզիտիվ, շատ դրական, որովհետև ինքը կենս ուրախ մարդ էր, ինքը լավ ընկեր էր, ինքը տրամադրություն էր, ինքը դիմացինի իր խաղ ընկերոջ մասին մտածող ընկեր էր, համենայն դեպս գոնե ես դա վայելել եմ, թե փորձերի շրջանակներում, թե ներկայացումների շրջանակներում, ես համոզված եմ, որ ինքը իրեր տարավ շատ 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 լավ հիշողություններ ու հագեցած կյանքից, կարելի ասել, մենք ենք տխուր։ Կոնկրետ դրվագներ կան իր հետ կապված, որ հիշեք։ Դե տենց էս պահին, որ ասեմ կհիշեմ ինչ-որ մի բան, հեսա նայեք ես կհիշեմ, ես ուրեմն ընկերուհին էր Փարիզում, այստեղ այնտեղից ուզել էին Grand Candy չրերով կոնֆետներից ու Տիկին Մնացականյանը մի քանի տուփ տենց բերել էր ընկերուհուն տանելու համար ու միջև վերջել այդ ընկերուհին էլ ստացեց, որ չկարծավ այդ ընկերուհուն տեսներ ու ես ասում եմ Տիկին Մնացականյան դարավ ես չրերի պատմությունը, դարավ բան են, հարցնացեմ ես իմ մեջ, որ ասում եմ կոստյումն է, որ կես պետք է գեղեցկացնեմ, մենք ես կոստյումը դուք ոչ ինքը, ընդեղ հական, ոչ էլ ես չրերը, մենք կարող ոչ չրերը նույնիսկ բերեցին մենք Հայաստան մեր հետ ու ճանապարհին օտանավակայանում ընդեղ բան է, ինքնատիրի բան եղավ, ասեց եկի կարող ես չրերը բացենք ուտենք, ասենք Տիկին Մնացականյան չրերը բագաժում արդեն, ունենց էլ որ տանեք Հայաստան մեր առիթ կնի, կհանդիպենք, կոխենք, խմենք, էդ էինք հիշել մի քանի առաջ են սկակրած, չգիտեմ, ես ամենայն դեպս ցավակցում եմ բոլորիս, մեր հայ ազգին, ցավակցում եմ, որովհետև սա իրոք շատ ծանր վիշտ էր, սա իրոք տեսակ էր, սա իրոք գույն էր, սա իրոք ուրիշ երանգ էր, մանկություն էր, պատանեկություն, երիտասարդություն, ես համոզված եմ, որ շատ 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 անելիքներ ուներ դեր Տիկին Մնացականյանը բեմում, թե ֆիլմում, թե մենք կորցրեցինք մի հատ շատ հզոր ու շատ դրական էներգետիկ աշխարհ։